Տարեկան Հայաստանի բնակչությունը սպառում է ավելի քան 5 միլիարդ խորանարդ մետր բնական գազ եւ 1.8 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Այս թվերը կարող են շատ ավելի ցածր լինել, եթե մենք սովորենք էներգիան արդյունավետ օգտագործել։ Էներգիայի արդյունավետության մասին խոսելիս մենք հիմնականում պատկերացնում ենք այլընտրանքային էներգիայի կայացումը, ասենք քամու կամ արևային էլեկտրակայանների։ Սակայն նոր էներգիաների օգտագործմանը զուգահեռ արժե եղած ավանդականը արդյունավետ կիրառել։ Այս շենքի ջերմության ուղիղ կեսը նման ճաքերի ու կոտրված պատուհանների միջոցով դուրս է գալիս ու վերանում է։ Ամբողջ Հայաստանի սպառվելիք էներգիայի 40%-ը հատկացվում է հենց բազմաբնակարան շենքերին։ Ստացվում է, որ ամեն տարի Հայաստանի էներգիայի 20%-ը տարածքիորեն հոդս է ցնդում։ Շենքերի ջերմությունը պահպանելու համար լավագույն տարբերակը ջերմամեկուսացումն է։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և Habitat for Humanity Armenia հիմնադրամի շնորհիվ Երևանում և մարզերում որոշ շենքեր ջերմամեկուսացվել են։ Ծրագիրը կոչվում է վերականգնող էներգիա և էներգիայի արդյունավետ օգտագործման հնարավորությունը ՎԱԿ և Սպիտակ քաղաքներում։ Նախատեսվում է էներգոարդյունավետության բարելավման միջոցառումներ իրականացնել 45 բազմաբնակարան շենքերում, որից 33-ը Սպիտակում, 12-ը ՎԱԿ-ում։ Այս մուտքի դռները պատուաներ չեն ունեցել, որի պատճառով մարդիկ, քանի որ մուտքն էլ լուսավորված չի, մարդիկ ստիպած միշտ բաց էին պահում։ Որպեսզի դա չլինի, մենք առաջին հերթին որոշեցինք, որ պատուհան դնենք, բացի դրանից, որտեղ որ հնարավոր էր, մենք դուռը ջերմամեկուսացնելուց բացի ներսից դրեցինք եւս մի հատ միջնորմ դռնով, որտեղ դա հնարավոր չէր, ուղղակի դուռը ջերմամեկուսացրեցինք եւ դրեցինք փակող սարք, ավտոմատ փակող սարք, որը դուռը փակում է։ Աստիճանահարթակներում մենք փոխել ենք պատուհանները։ Սրանք եղել են հին պատուհաններ, ապակիները ջարդվածել են եղել, փայտե հին պատուհաններ են եղել։ Հիմա մենք դրել ենք երկշերտ ապակե փաթեթով մետաղապլաստե պատուհաններ, որը ջերմա արդյունավետ է համարվում։ Իսկ ո՞նց են ընտրվել հենց այս շենքերը ՎԱԿ-ում։ Շենքերի ընտրությունը կատարել են քաղաքապետարանները։ Ընտրության հիմնական չափորոշիչը եղել է երևի շենքերի տեխնիկական վիճակը։ Այս շենքի ջերմամեկուսացման բարիքները հիմնականում քաղում են վերջին հարկի բնակիչները, ջերմամեկուսացված տանիքի շնորհիվ։ Սա գոլորշաթող, բայց հիդրոմեկուսիչ շերտ է։ Եթե խոնավություն իր վրա կաթա, ինքը չի թողելու, բայց ներքևից եթե գոլորշի լինի, ինքը բացաթողում վերև։ Այսինքն չի թողում, որ իր տակի ջերմամեկուսիչ շերտը խոնավանա։ Դրա տակ հանքային բամբակա։ Բա մինչև այս ծրագիրը ամսական ինչքան էիք վճարում գազի համար։ Գազին մինչև 30, երևի ցուրտ վախտը, բայց ահագին օգնի, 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 հա։ Հիմա ինչքան էիք վճարում։ Էդ ամիս 12,000։ Ստեղից ոնց որ գլմարդու գլխի սարուժ դնեիք, բայց հիմա ջերմությունը լավ ապահովում է։ Չէ, այդ տեսակետից ասենք գոհենք, ոնց որ ասած փրկվանք։ ՎԱԿ-ի ջերմամեկուսացված շենքերի կողքին կան չջերմամեկուսացված չվերանորոգված շենքեր։ Նման շենքերի շքամուտքերում գրեթե նույն ջերմաստիճանն է, ինչ դրսում, իսկ վերջին հարկի բնակիչները ձմռանը մյուսներից ավելի շատ կոմունալ վճարումներ են անում։ Նման շենքերի բնակարաններում հաճախ կարելի է ավանդական լուծումներ տեսնել, օրինակ պատին կախված գորգ, որը բացի կոլորիտից կոնկրետ ջերմամեկուսիչ դեր ունի։ Ամսական մոտավոր ինչքան է գազի վարձալի ձմռանը ամիսներ։ Մինչև 40-45։ Այստեղ մի քանի շենքերում տանիքները ջերմամեկուսացրել են, դուք տեղակեք այդ մասին։ Ինչ որ այս ներքևի շենքերում կա, հա, բայց մեր մոտ այդ չի արվել։ Իրականում ցանկացած բազմաբնակարան շենքի բնակիչներ կարող են հասնել նրան, որպեսզի իրենց շենքը նույնպես ջերմամեկուսացվի։ Բնակիչների տները մտնում ես վերանորոգված, մաքուր, խնամված, իսկ շքամուտքում մենք տեսնում ենք կեղտոտ, թքած, կոտրած, հա, կոշիկի հետքով, չնորոգված, չներկված։ Մարդիկ պետք է հասկանան, որ եթե ներդրում արվի ընդհանուր տարածքի վրա, այսինքն ընդհանուր աստիճանավանդակ, ընդհանուր տանիքը իսկ իդեալական կլինի շենքի ամբողջ ֆասադը ջերմամեկուսացնել, դա ներդրում է ընդհանուրի մեջ, որը ամեն ընտանիքին առանձին ամսական կարող է 3-6%-ով կրճատել գազի ծախսը, եթե միայն աստիճանավանդակը։ Եթե ֆասադն է ջերմամեկուսացում, մինչև 62% ջերմության ծախսի նվազեցում են։ Տարածված մտածելակերպը, որ շենքերի ջերմամեկուսացման պարտավոր է զբաղվել պետությունը, իրականությանը չի համապատասխանում։ Էներգոարդյունավետության կիրառությունը նոր կառուցվող
բազմաբնակարան շենքերի վրա տարածվում է պարտադիր կարգով։ Մնացած դեպքերում իրավաբանական և ֆիզիկական անձանց կամավորության սկզբունքի վրա է հիմնված։ 19 թվականի հունվարի վերջին փոփոխություն կատարվեց արդեն 2006 թվականից գործող կառավարության որոշման մեջ, որով համայնքները կարող են դիմել սուբվենցիա ստանալու կային հասարակական նշանակության շենքերը, մանկապարտեզներ, դպրոցներ, ավելացավ նաև բազմաբնական շենքերը, որպես պետական մասնակցություն պարտադիր է դառնում ավտոմատ նաև էներգախնաղության միջոցառումները։ Բնակիչները կարող են միավորվել և սեփական ուժերով կայացնել շենքի էներգարդյունավետ ապագան։ Պետք է կարողանան գրավոր համաձայնության գան, որով մարդիկ երաշխարում, որ ես գիտակցում եմ իմ շենքում կատարվելիք ներդրումները և հասկանում եմ, որ սա նշանակում, որ ես մոտակա 36 ամիսների ընթացքում պետք է վճարեմ X գումար։ Մենք խոսում ենք միջինը 10-12,000 դրամ ներդրում քառակուսի մետրի հաշվով։ Կարող է մարդը իր տան վրա ծախսել մոտ ընդհանուր մինչև, չգիտեմ, 100,000 դրամ, բայց հենց առաջին ջերուսման սեզոնի ժամանակ խնայել ոչ պակաս կամ 50-60,000 դրամ։ Մեկ շենքի բնակիչների համերաշխ որոշման շնորհիվ էներգարդյունավետ դարձած շենքը կարող է լավ նախադեպ դառնալ։ Բանկերը վստահություն կունենան համատիրություններին վարկեր տրամադրելու համար, բնակիչները կունենան ավելի տակտուն ու ավելի քիչ կոմունալ ծախսեր, իսկ երկիրը կայուն էներգետիկ ապագա կունենա, անկախություն ձեռք բերելով ներմուծվող էներգիայից։